սերմացու գողացող դաշտամական ջանասիրությամբ օրը ցերեկով քաղաքացիական պայմանագրի որոշ էլիտար ներկայացուցիչներ այլ կազմակերպություններից, որ սենց գաղափարները հափշտակում են, էլի իհարկե աղավաղում են, բայց համենայն դեպս ինչ որ բան են անում։ ՀԱՅԱՔՎ-ի մոտ կան այլ գաղափարներ, որ որպես տնային առաջադրանք կարող ենք տալ այս իշխանություններին, որ մինչև հունիսի 7-ը այդ կառավարության շենքը ազատելը գոնե կարողանանք այս 3 ամիս այս մարդկանց աշխատանցնենք։ Ունեք գաղափարներ, որ կարող ենք հանձնարարել իրենք կատարեն, որտեվ իրենք կատարելուց ոնց որ լավ են։ Հարգելի պարոն Սավգուլյան, ցանկացած հանձնարարություն դա ենթադրում է որոշակի ֆորմալ ձև։ Մենք հավանաբար պետք է հանձնարարությունների մի տրցակ բացենք, համարակալենք եւ այդ համարակալած հանձնարարականները հավանաբար այստեղից ուղղենք այդ անձնավորություններին, ինչի մասին է խոսքը։ Մենք ունենք սոցիալական ծրագիր մոտ 87 կետից բաղկացած։ Ներողություն, կարծեմ դուք ձեր Facebook-յան էջում էլ հրապարակում եք, այո։ Այո, ես հանրային ասում եմ, եւ գիտեք, այդ պլագիատի, գրագողության վտանգը ինձ չի անհանգստացնում, որովհետեւ մենք դա անում ենք մեր ժողովրդի համար, մենք անում ենք ժողովրդի բարեկեցիկ ապագայի համար եւ բարեկեցիկ առօրյայի համար։ Բայց շատ լավ միտք տվեցիք։